Բարև բոլորին, այսօր պատրաստում ենք մեր հայկական անուշաբույր և շատ համեղ սպասը։ Նախ ալյուրը ջրով խյուս ենք անում, այնուհետև ավելացնում ենք մածունը, կարող եք մի հատ էլ ձու ավելացնել։ Այնուհետև թթվասերը միասին խառնում ենք, որպեսզի միաձուլվեն, իսկ հետո ջուրը և դնում ենք գազօջախի վրա։ Այդ ընթացքում լվանում ենք ձավարը և ավելացնում ենք մեր ապուրին։ Սկսում ենք խառնել։ Խառնում ենք կամ այսպիսի ձեռքի հարիչով կամ փայտե գթալով, անընդհատ խառնում ենք։ Այդ ընթացքում անում ենք սոխարած, մանր-մանր կտրատում ենք սոխը, չենք մոռանում խառնել մեր ապուրը, որպեսզի չկտրվի։ Իսկ հիմա կտրատում ենք կանաչին, ես վերցրել եմ համը։ Արդեն ապուրը պատրաստ է, ավելացում ենք սոխարածը, համեմում ենք աղով և չորացրած ուրցով, իսկ վերջում իհարկե կանաչին։ Մեկ րոպե թողնում ենք և անջատում։ Շատ հեշտ և համեղ ապուրը պատրաստ է։ Չմոռանաք բաժանորդագրվեք, դուք էլ պատրաստեք և կիսվեք։ Ցտեսություն։